Şeyde böyle su armağı çiğde. Ahliden mi tolu ikamde ise serizu da taru kule. Sakutar. Şuyla bir sesi yaradu saru kule. Sıhbi xeda ben. Ama da benim son sesini gaz dile bir yerin, solidure bir yerin de rahat sakak ete bul yerde. Şen xeda ama son sesini dayı bari. Da. Sonra zilleri sarmı sadı geniye. Bu iş. Rahatsa ayam xel arseba. Tana sirak ne? Zanzlela dayı bada. Maşe bit dayı bada. Արեզի կոնդա եկրեց ծոտեմուլի, այս կոնդան մոգցեուլի, բատա ձալիան ծուտի շեսախետի ուղծումգի կոնեց բավուշի սուպապարը, մերը ձալիան կարգի միջի գաղթայի, ծոտա ձնելի ախորմեց, արմեն իրոր մերը ես ադամիան ռաղաց Մի ուղթիրով ես է իրակ միտով ձալիան ձլիարի մելոդիստի։ Մեմ մաչներ ուրեք մայինց ու պոհետի, միտոր ասայդ պոհեզի դանից գեպա խելովնեպա, մայինց ասեմի մանչնի է, միտով պոհետի դանան մոդիս մետապոր, ադա խելա պերի, Մամաչ էվի իխո պիրոյնի պիրի ամք հեղնիս, թոտխվեցնիս մանդուզ է, իսրով իրակնիս բաբու ադա, իրակնիս սուլովմրով իրակնիս միչով բաբու շենց բաս դավտքով եվ գոյնդը գոնիարով շենց մեպե գաղթիտքով Արավ ես սաճիրուվով, միտխադա, սխոցվեր շերվա մարդալի իղոյմ տուր, այլ շեմ ուղմետ է, թիտոնոս ուկյամ նացիլի է, շեմ ուղմետ է միսը, ամազ է չմոգնիով դա կամատի մետա իրակրծը, մեր ուբրյությությությությությությու Արա ես ես սիավով դա ալբատ մարդալի օպրինց աշկով։ Սվորդ ես է խսնիս, ծիկ շի ես է ուծերի երով մեր դավիրքույ մեպեով դա ամանով ադրենալինի գամույիցմի ավով սազուգադոյում աշին ես զալիան կարգիով։ Ձաղլի խեպստո կարավանի միտիսորը, այս արիս պակտորդ կոնցեպցիը ամսիտուածի ես։ Վերսատ վեր չերդելուլ թպիլիսիս գորդ, այրու ծավիդոդա, ծավիդոդ ուղատ գերբարի աշի ուղեր, ինգլիշի ուղանի մաշերա, մեր միդիոդայի մազրիցրով ուպրոտ դիտխանց ունդա ուպիրկով, վեր ազրոց վետք էր է պոտը դիսխանց, իմ իտորով միսի ավդիտորի հատ, իս ամ ադամիան է միստույս ձերը, թե ձերդա այի մախալ գազդա ադամիան է Չե մի տավովիս խալքիստույս, թուկատ էխլա իսետի իրաղաց նոմրը բիրոգորիցի ոտուկատ շեն ապրեն, ասակերոլի է, մայն դամայնց միսաղեր միարի խոնդա, ռաղասը պատարա ուսիամովնեմի բյամաստար իրակնեսած խոնդա, մեծ միրեք ավդեն դեմ ուպրիվուզը կարչոր այրակրա իրակ լի մեխլարով, չվենի թավովիս խալքի մենց խոխալքի։ Ման շես զլով գայ է կարտուլ է բինարոգիտ։ Ես ենք ջերեսատի սիտխոյմ է, կարտուլ սիտխոյմ զտասվով, իսի թեսրած զտելիս աշմի է։ Իրակրին օրգանուլի գախադ ռոգի, ես սիմգարը մի ունետեսացարի կարտուլի, իսի կուլտուրը աման թլիանացիսի, մարդով մուսիկա առարի եգրը, աղաց կուլտուրաշի, աղաց ձրա մուաղթիր այմ տորը ուտխոս դա աթի այնցղեմի, ոյս ձահարդուլի պերիոդի, առա ռոդեսաց շես զլուր, աղաց նայարացվում ուսեգի ծինց այեցի
სიმართლე რომ გითხრა, ესეთი ჩამოყალიბებული სოციალური მუსიკა არ იყო საქართველოში და მიზეზი არის ის, რომ ადამიანი აქ არ მღერის იმას, რასაც ფიქრობს. ეს არის ქართველის უბედურება რა პრინციპში, იმიტომ რომ სახლში ახლობლებში ლაპარაკობს, აგინეებს ამ სოციალურ პრობლემებზე ფიქრობს და სცენაზე გამოდის მერ და ვიღას დებილი კომპოზიტორის დათუნები ფათო ხათუნები კათო გიჟია რა ესეგი ტიპი გესმის რასაც გზნობს იმას არ მღერს და ეგ არის ქართველის უბედურება რა ის წინ უსწრებდა რაღაცნაირად თავის დროს და ამიტომ წერდა უკვე შემდეგ თაობას ჩვენ უნდა გავიგოთ შევიმეცნოთ რომ ეს ეკლესიაც ჩვენ გვეკუთვნის ან სამოქალაქო საზოგადოებას საპატრიარქო ჩვენ გვეკუთვნის და ჩვენ ერთი ვართ ანუ ეს მთლიანი ჩვენი ყველას პრობლემა ანუ ამ ტიპის რუდიმენტები ეს არის საბჭოთა კავშირის დროინდელი რუსული ასე თქვა არ ვიცი უკვე რა დავარქვა ამას ერთად ეს ყველაფერი აი ეს თელი დემონი წარმოვიდგინოთ ეს კავკასიური რომელიც აი სიზწოვდა კავკასიას აი ეს რუდიმენტი რომელიც დღემდე საქართველოში ეს პროცესები ჩქარახდება პოლიტიკური პროცესები არა სამოქალაქო საზოგადოების ჩამოყალიბებას დროულად მე მერჩივლავ დიდხანს ერთ ცოცხლად მერჩივლა ეგრე უკეთესი იქნებოდა მაგრამ ნუ რა ვიცი ადრე წავიდა მაგრამ ესეთი ადამიანები უმეტეს წილად ადრე მიდიან ხოლმე ეგეც შუდებს დამან იძირება გემი მე ვარ გელა ჩერკვიანი ირაკლი ჩერკვიანის მამა